Էքստրեմալ պայմաններ, անսպասելի հորդ անձրև, ուժեղ քամի ու բացօթյա բալետային ներկայացում։ Բեմի հետևում կրկին բացօթյա կուլիսներում բալետի արտիստները այս ու այն կողմ են գնում անհանգիստ սպասում։ Կպարզվի երկինքը, բայց անձրևը համառ էր, հանդիսատեսը ավելի։ Չնայած վատ ամառային եղանակին, հանդիսատեսը չլքեց իր տեղը։ Բեմից շնորհակալական բազմաթիվ խոսքեր ուղղվեցին ներկաներին, ովքեր մոտ 2 ժամ անձրևի տակ սպասեցին ներկայացման մեկնարկին։ Եվ այս հիմա ինչ որ տեսնում եք իմ հետևում, դա լավագույն վկայությունն է։ Երևանը արդեն վստահորեն կարող ենք ասել, որ դարձել է տարածաշրջանի եւ ոչ միայն բալետի համաշխարհային մայրաքաղաք։ Եվ այս տարվա տարբերությունները կայանում էր նախորդ տարիների, որ Երևանի քաղաքապետի հրավերով Երևանում էին Մոսկվայի Բոլշոյ եւ Սանկտ Պետերբուրգի Մարինյան լեգենդար թատրոնները։ Եվ այսօրվա ներկայացումը Bolero X եւ Stravinsky սրբազան գարուն ներկայացումները, որը Երևանի քաղաքապետի պատվերով եւ ֆինանսավորմամբ այսօր տեղի կունենա պրեմիերան։ Բեմի ու նվագախմբի միջև ներդաշնակությունն ապահովում էր դիրիժոր Կարեն Դուրգարյանը։ Ամենաբարդագույն ստեղծագործություններից է, եթե անկեղծ լինեմ, նվագախմբի համար եւ ինձ համար կոնկրետ շատ կարեւոր էր ընտրությունը, ինչու վերցրեցինք այս ստեղծագործությունը, որովհետեւ նվագախումբը մի աստիճան էլ կհաղթահարեր եւ գոնե կհասկանայինք նվագախումբը որտեղ է գտնվում։ Բեմադրությունը Էդվարդ Գլուկ, աշխարհարշակ խորեոգրաֆ, Իսրայելից ժամանած նույնպես երիտասարդ շատ ճանաչված խորեոգրաֆ Շախար Բենյամինի, որը այսօր երիտասարդ սերունդի ամենահայտնի բեմադրիչներից է եւ մեզ համար կարեւոր է որպեսզի այս բեմադրիչները լինեն Հայաստանում եւ սա ուրիշ էսթետիկա է եւ մեր արտիստներին պետք է ասեմ շնորհակալություն, որ այս էսթետիկան հաղթահարեցին, որտեղ սիմվոլիկայի առումով այո, ներկայացումը շատ նման է բնությանը, որովհետեւ սրբազան գարունը, այո, մենք խոսում ենք բնության մասին նաեւ։ Ներկայացումը պետք է հաջողի, դրա կարևորությունն ընդգծում է Հայաստանի վաստակավոր արտիստ Ռուբեն Մուրադյանը։ Թերևս հունիսի 6-ին մեկնարկը տրվեց Երևանի միջազգային բալետային 3-րդ փառատոնի ու պատվով կարողացանք ճանապարհել թե Բոլշոյ բալետի մեր լեգենդար թատրոնի արտիստների նվագախմբին, բոլորին, թե նաև Սանկտ Պետերբուրգի Մարինյան թատրոնին։ Ու հերթը երբ որ հասավ մեզ, որպեսզի այսօր փառատոնը եզրափակենք, դե մի քիչ խնդիրներ առաջացան։ Սովոր ենք կարծում, հայերս բոլորը սովոր ենք խնդիրներին։ 3 առաջնախաղերները մեզ համար շատ կարևոր են, որովհետև այս ձևաչափը առաջին անգամ է, որ մեր օպերային թատրոնը, հատկապես մեր բալետի արտիստները առնչվում են, ծանոթանում են, փորձում ենք ել ավելի մոտ իրենց զգան ժամանակակից բալետային արվեստը։ Ֆավնի Զարթոնքը Bolero X ստեղծագործությունները բեմադրել էր Իսրայելից ժամանած միջազգային խորեոգրաֆ Շահար Բենյամինին, նրան տպավորել էին հայ արտիստները։ Այսօր հայ հանդիսատեսը էներգիա է ստանալու բեմից, վստահ եմ շատ բան առաջին անգամ են տեսնելու, անհամբեր եմ տեսնելու, թե ինչպես կընդունեն։ Երբ վերջապես սկսվեց ներկայացումը, անձրևը դեռ չէր դադարել, բայց դա չխանգարեց բեմի ու հանդիսատեսի միջև ամուր կապին։ Երեկոն բալետային էր գեղագիտորեն յուրովի։ Երևանը ցույց տվեց, որ գնահատում է արվեստի գեղեցկությունը եւ որ բալետ դիտելու մշակույթը ամրապնդվում է։ Արմինե Գևորգյան, Գագիկ Սիմոնյան, Ռադիոլուր։